Պաղեստինցիները պատրաստվում են անկախության ճանաչման դիմում ներկայացնել Մաքին, որի հաստատման համար կարևոր դեր կարող է ունենալ Եվրոպան։ Այս պահանջով են պաղեստինցիները աշխարհի տարբեր երկրներում անցած մի քանի շաբաթների ընթացքում անցկացնում ցույցեր ի պաշտպանություն իրենց դատի։ Լոնդոնում Մեծ Բրիտանիայի վարչապետի գրասենյակի առջև հավաքված պաղեստինցիները հիշեցնում են, որ իրենց դատի արդար լուծմանն են սպասում արդեն 60 տարի, որ այս ժողովուրդը մյուսների պես ուզում է հարգվի անկախ պետություն ունենալու իրենց իրավունքը։ Պաղեստինցիների անկախության հակառակորդ հրեաները իրենց հերթին անցկացնում ցույցեր, կրկնելով Իսրայելի վարչապետի և ԱՄՆ-ի նախագահի այն հայտարարությունները, թե անկախության հասնում են ոչ թե մակում, այլ բանակցության արդյունքում։ Բարակ Օբաման խոստացել է վետո ենթարկել Մաքի անվտանգության խորհրդում պաղեստինցիների հայցը։ Մեծ Բրիտանիան դեռևս որոշում չի կայացրել։ Փորձագետներն ասում են, թե Եվրոպայի դիրքորոշումը մեծապես կախված է Ֆրանսիայի նախագահից, իսկ Սարկոզին չի բացառում անվտանգության խորհրդում վետոյի ենթարկելուց հետո մերձավոր արևելքում բռնությունների տարածման հնարավորությունը։ Ինչու չենք կարող պաղեստինցիներին առաջարկել Մաքի դիտորդական առաքելության տակ գործող պետության կարգավիճակ, հրապարակային հարց է տալիս Սարկոզին։ Ինչպես Լոնդոնի Սիթի համալսարանի մերձավոր արևելքի քաղաքականության հարցերով պրոֆեսոր Ռոզմարի Հոլիսն է ասում, Եվրոպան մի տեսակ պասիվ դիրքում է նախընտրում լինել, քանի որ ըստ երևույթին միջատլանտյան դաշինքն է որոշում Եվրոպայի քաղաքականությունը, սակայն ասում է նա, ժամանակն է, որ Եվրոպան ընդունի իր անկախ որոշումները։ Վերլուծաբաներից շատերի կարծիքով Եվրոպան այսօր ԱՄՆ-ի վետոն չի ուզում ոչ այնքան մերձավոր արևելքում խաղաղություն հաստատելու նպատակով, որքան միջատլանտյան համագործակցությունը չվնասելու համար։ Եվ դժվար է եվրոպական որևէ երկրի համար պաղեստինցիների դատի պատճառով ԱՄՆ-ին նեղացնելը, գրեթե համոզված լինելով, որ պաղեստինյան այս խնդիրը տապալվելու է մակում։ Մինչ այդ պաղեստինցիներն ու հրեաները շարունակելու են գոչել աշխարհում, յուրաքանչյուրը պնդելով, որ իր կողմն է ճշմարտությունը։ Այսպիսով պաղեստինյան խնդիրը, որը տասնամյակներ շարունակ դարձել է Իսրայելի և ԱՄՆ-ի նկատմամբ աշխարհում աճող ատելության պատճառ, այսօր եվրոպական երկրներին է դնում դիվանագիտական շատ ծանր իրավիճակի մեջ։ Անհարմար իրավիճակում է հայտնվում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգները, որի համար այլևս շատ դժվար է լինելու մերձավոր արևելյան խաղաղության գործընթացում արդար միջնորդի դերը շարունակելը։ Արամ Բանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։